Armenia Today լրատվական կայք Արաքսասն Աղչյան, պարոն Փաշինյան, հարցս վերաբերում է հետևյալին. Վերջերս կառավարությունը մի շարք նախագծեր ընդունեց կամ դրեց շրջանառության մեջ, որոնք հիմնականում վերաբերվում էին հարկային կարգապահությունը բարձրացնելուն, ուղղված էին դրան, մասնավորապես տաքսիների հարկման համակարգը ՀԴՄ գեներացնելու միջոցով, խոսքս առցանց ՀԴՄ-ի մասին է, նաև անհատ տաքսու վարորդների վերաբերվող, երկրորդը օրինակ ՊԵԿ-ի շրջանառության մեջ դրած նախագիծը, ըստ որի ՊԵԿ-ն առաջարկում է կալանքի ընդարկել այն տնտեսավարողներին, որոնք կխուսափեն կամ խուսափել են հարկ վճարելուց, այսինքն քրեականացվում է հարկերի չվճարելը, մեկ այլ նախագծով 1-2 ամիս առաջ որոշում ընդունվեց շրջանառության հարկը փոքր և միջին տնտեսավարողների համար դարձնել 5-10% դրույքաչափով, այսպիսով մյուս կողմից փորձագետները պնդում են, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում ճախկվածքներ կան, որ ներքին պարտքն է մեծացել և տպավորություն է ստեղծվում, որ կառավարությունն այսպիսով ցածր և միջին խավի միջոցով փորձում է այդ ճեղքվածքները լրացնել։ Կուզեի ձեր կարծիքն իմանալ այս մասին և արդյոք ինչու պրոգրեսիվ հարկման մեխանիզմ ներդնելու քաղաքականություն չեք մշակում։ Եվ մեկ հարց էլ, պարոն Փաշինյան, լավ, երկրորդ հարցս վերաբերվում է 3 բարձրաձայնված մի խնդրի, դա 070 կոդով անձնագրերի, այսպես ասած, տերերին դեսպանատներում Շենգենյան վիզաներ չտրամադրելու և ընդհանրապես գործին ընթացք չտալուն է վերաբերվում։ Միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ մեր տվյալներով Armenia Today-ի, որոնք ստացել ենք ազգային անվտանգության ծառայությունից, բավականին մեծ արտագաղթ կա արցախցիների շրջանում, միայն 23404 մարդ արտագաղթել է վերջին 3 ամիսների ընթացքում և մեծ մասը դեռևս չի վերադարձել։ Ես չեմ խոսում, որ 40 և ավելի հազար մարդ արտագաղթել է առհասարակ 20 թվականից հետո։ Ինչպես եք այս հարցի լուծումը տեսնում, մի կողմից արտագաղթի մեծ ծավալները, մյուս կողմից այս մարդկանց ցանկությունը մեկնել և նրանց գործերին ընթացք չտալու հարցը, ինչ քննարկումներ եք պատրաստվում ունենալ կամ գուցե ունեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ինչ վերաբերվում է հարկային համակարգին, ես գիտեք, որ 2019 թվականից մենք համահարթ եկամտային հարկի համակարգին ենք անցել և ես կարծում եմ, որ դա ճիշտ որոշում է և ես այդ համակարգը փոխելու պատճառ չեմ տեսնում։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես հարկային օրենսդրությանը, հարկային օրենսդրությունը մի համակարգ է, որը անընդհատ պետք է իր շուրջ մտածել, որովհետև դա պետության կարևորագույն ինստիտուտներից մեկն է և պետությունը, էլի տեսեք, երբ որ մենք խոսում ենք տարբեր խավերի մասին, կան կարիքներ, որոնք վերաբերվում են բոլոր խավերին։ Ես դրան անդրադարձել եմ ամենատարբեր առիթներով, որովհետև երկրում կան ճանապարհների անհրաժեշտություն, կոմունիկացիաների անհրաժեշտություն, ջրի անհրաժեշտություն և այլն, և այդպես շարունակ։ Եվ պետությունը այդ բոլոր կարիքները հոգում է այնքանով, ինչքանով կարողանում է գումարներ գեներացնել իր բյուջեում։ Տեսեք, դուք ասիք բյուջեի ճեղքվածք։ Բյուջեում ճեղքվածք չկա, բայց խնդիրն է նա, որ փողը երբեք շատ չի լինում։ Ինչի համեմատ ճեղքվածք, եթե մեր երկրի օբյեկտիվ կարիքների համեմատ նայենք, համեր երկրում այնքան կարիքներ կան, որ մենք նույնիսկ ասենք բյուջեի եկամուտները 2018 թվականից մեծ տեմպերով աճել են և շարունակում են աճել, բայց կարիքները օբյեկտիվ այնքան մեծ են, որ մեզ ավելի շատ գումարը հարկավոր։ Ես բազմից եմ ասել, որ պետությունը այնուամենայնիվ մտածողության այլ հարթություն է, որովհետև վճարված հարկը ոչ թե մի երևույթ է, երբ որ քաղաքացին իր փողը տալիս է ուրիշին, այլ վճարված հարկը երևույթ է, երբ որ քաղաքացին իր փողի մի հատվածը մի գրպանից հանում է, դնում մյուս գրպանը,
որովհետև պետությունն է այն մեխանիզմը, որով ինքը պետք է իր կարիքները ապահովի։ Դպրոց, առողջապահություն, մանկապարտեզ, ճանապարհ, հոսանք, անվտանգություն եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ մենք պետք է գեներացնենք այնքան միջոցներ, այդ թվում հարկային, որ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության զարգացումը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար։ Սրա մասին է խոսք։ Եվ այո, մեր երկրում ահռելի ստվեր կա, եւ այդ ստվերի թիվ մեկ հովանոցը շրջանառության հարկն է։ Մենք չենք կարող չնկատելու տալ սա։ Մենք չենք կարող նաև չնկատելու տալ այն, որ երբ որ մենք սոցիալական նկատառումներով հարկային արտոնություններ ենք սահմանում, հետո երբ որ որոշ ժամանակ անց վերադառնում ենք, տեսնենք, թե ինչպես են կիրառվել այդ սոցիալական արտոնությունները, տեսնում ենք, որ դրանք շատ դեպքերում կիրառվում են ստվերը մեծացնելու համար։ Կառավարությունը պարտավոր է դրան արձագանքի և պետք է արձագանքենք։ Երկրորդը, կան օրենքներ, որոնք փաստացի չեն գործում։ Այսինքն օրենքի մեջ փոփոխություն չկա, բայց ինքը չի գործում։ Մենք նույն տաքսիների հետ կապված խնդիրը, երբ որ դուք ոչ մեկ չի ասել, որ տաքսու վճարված գումարը չպետք է հարկվի, տենց բան չկա, երբեք չի եղել, այսինքն օրենք կա, բայց չի կիրառվում։ Ընդ որում ասում են, որ ես ժամանակին ասել եմ, որ տաքսիների համար լավ պայմաններ կապավենք, մենք ապահովել ենք այդ լավ պայմանները, առաջինը, ինչ ենք արել, անհատ տաքսու վարորդների համար եղել է արտոնագրման վճար, լիցենզավորման վճար, որը մենք ժամանակին չեղարկել ենք, հիմա զրոյ է այդ վճարը։ Եվ երկրորդը, երբ որ մենք ասել ենք տնտեսական զարգացմանը զուգընթաց, մենք պետք է և ստանդարտները, և հարկման մեխանիզմները բարելավենք։ Ես ուզում եմ մենք շատ ճշգրիտ վերաբերվենք հարկերի հարցին։ Պետությունը առաջին հերթին պահվում է բոլորի կողմից արդարության սկզբունքով վճարվող հարկերով։ Արդարության հարցը միշտ բանավեճի հարցա բոլոր երկրներում, բայց բանավեճ, այդ բանավեճերը անվերջ հավերջ չեն կարող ձգվել, պետք է կառավարությունը ունենա քաղաքական կամք ժամանակ առ ժամանակ որոշումներ կայացնելու։ Այո, կան գաղափարներ, որոնք քննարկվում են, այդ գաղափարներից մի մասը կդառնա օրենք, մյուս մասը չի դառնա օրենք, բայց ես չեմ ուզի նաև, որ մենք կարծրացած մոտեցումներով փակենք բոլոր հնարավոր գաղափարների ճանապարհները։ Տեսեք, այսօր մենք տարեկան 70 միլիարդ դրամ եկամտային հարկ վերադարձնում ենք քաղաքացիներին, որոնք նրանք օգտագործում են տուն ձեռքբերման համար, կրթության և այլ նպատակներով օգտագործելու համար։ Մենք ճանապարհներ ենք կառուցում, մենք դպրոցներ ենք կառուցում, մենք մանկապարտեզներ ենք կառուցում, մենք ջրագծեր ենք կառուցում։ Ինչքան էլ շահարկեն, բա այդ ոնց է, որ դուք բան եք, ասենք ենթադրենք, ինչի պետական պաշտոնյանները բան չեն, սովետ չեն մեռնում։ Բայց պետական բյուջեի 90%-ը ծախսվում է քաղաքացիների կարիքների համար։ Զինվորականների աշխատավարձեր ենք բարձրացնում, ուսուցիչների աշխատավարձ ենք բարձրացնում, մարզիչների աշխատավարձ ենք բարձրացնում, մինչև 18 տարեկան երեխաների, մինչև 18 տարեկանների առողջապահության կարիքներն ենք հոգում, մարդկանց ինֆարկտ ստանալու դեպքում ստենտավորում ենք ֆինանսավորում, ինսուլտի դեպքում ստենտավորում ենք ֆինանսավորում, եսպես հարյուրավոր, հազարավոր ծրագրեր։ Այսինքն այդ հարկը ես հո մերտուն չեմ տանում, կամ որև մեկ ինաստուն չի տանում, հա կասեք կոռուպցիա, այո, կոռուպցիայի դեմ պայքարնել փողարժի, կոռուպցիայի դեմ պայքարնել ձրի չի, դրա համար մենք ինստիտուտներ ենք ստեղծել, որը պետք է ֆինանսավորել, որոնց պետք է պատշաճ աշխատանքային և շենքային պայմաններով ապահովել, և այլն և այսպես շարունակ։ Եվ այն, որ հարկերի հնարավոր
ստվերի դեմ պետք է պայքարենք, թե չպետք է պայքարենք։ Եթե հարկ, հարկատեսակ գործունեություն կա, որ հարթակա ստվերի աճի համար, լավ, մի անգամ կխնդրենք, երկու անգամ կխնդրենք, երեք անգամ կխնդրենք, չորս անգամ կխնդրենք, հինգերորդ անգամ կփորձենք բացատրել, համոզել, փաստարկներ բերել, վեցերորդ անգամ, յոթերորդ, ութերորդ, իններորդ, տասերորդ անգամ, բայց կներեք, 11-րդ անգամ պետք է որոշում կայացնենք։ Եվ այդ որոշումը մենք մեզ համար չենք կայացնում, եւ այդ որոշումը կայացնում ենք պետության համար, որովհետեւ մենք այդ պետության ճակատագրի պատասխանատուն ենք։ Եվ ուղիղ ասում ենք, որ այո, ես եմ ասել բազմիցս, պետություն ունենալը ամենաթանկ նախագծերից մեկն է, որը մարդը ստեղծել է։ Պետությունից ավելի թանկ բան չկա։ Թանկ, թանկարժեք և թանկագին։ Եվ ստեղ հարցը հետևյալն է, մենք պետություն ուզում ենք ունենալ, թե չենք ուզում ունենալ։ Մեր պատասխանը հետևյալն է, որ այո, մենք պետություն ուզում ենք ունենալ, այդ պետությունը պետք է լինի անկախ, ինքնիշխան, ուժեղ, զարգացած։ Եվ մենք գնում ենք այդ ճանապարհով։ Ինչ վերաբերում է 070 կոդով անձնագրերի հետ կապված հարցին, ես անկեղծ պիտի ասեմ, կասիկ 3-ը այդ հարցը բարձացել, բայց ես առաջի անգամ եմ լսում, չեմ կարող որևէ ձևով արձագանքել, բայց ուզում եմ նաև հիշեցնել, որ մեր կոչնա Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր սիրելի քույրերի և եղբայրներին, որ նրանք դիմեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ Այդ թվում նախորդ հարցերից մեկին իմ տված պատասխանի պատճառով, ինչու ենք մենք այդպես, ինչու ենք դիմում, այդ թվում այդ պատճառներով, որովհետև մենք ուզում ենք նաև, որ նրանք չարտագաղթեն։ Հա, դուք արտագաղթի մասին խոսեցիք, գիտեք, մենք արտագաղթին էլ որպես երևույթի վերջո պետք է անդրադառնանք, թե չանդրադառնանք։ Այդ արտագաղթողների մի հսկայական մասը ովքեր են, այդ արտագաղթողների մի հսկայական մասը այն մարդիկ են, ովքեր չեն ուզում, որ իրենց երեխաները ծառայեն բանակում։ Ինչ չեն ուզում, որ իրենց երեխաները ծառայեն բանակում, որտեղ խաղություն չկա։ Խաղության օրակարգը նաև դրա համար է, ինչ որ ես իմ նախ խոսքում ասացի, նաև դրա համար է, այդ պետության հայեցակարգային շատ կարևոր ընտրանքի մեջ է, ինչ սա պլացդարմա, ֆորպոստա, թե մի երկիրը, որը պետք է հնարավոր դարձնի իր քաղաքացիների կյանքը իր ինքնիշխան տարածքում։ Ես կարծում եմ, որ մենք պետք է, այսինքն ոչ թե պետք է, մենք այս երկրորդ հայեցակարգն ենք որդեգրել։ Այո, բազմաթիվ դժվարությունների, փորձությունների, դժբախտությունների, ցնցումների մեջով անցնելով, բայց ուսաճիշտ ճանապարհ է, ուսաճիշտ ճանապարհ է։ Մենք այդքան հա խելոք չենք, որ մինչև այդ ցնցումները այդ գիծը որդեգրենք, բայց կա բանում երևի ավիացիայի մեջ կա հասկացություն, անդառնալիության կետ, ռուսերին ասում են տոչկան և ազվրատը։ Եվ ասել եմ բազմիցս, և այսօր եմ ուզում ասեմ, դուք պետք է իմանաք, որ 2018 թվականի մայիսի 8-ի դրությամբ այդ տոչկան և ազվրատան վաղուց անցած ենք եղել մենք որպես պետություն, որպես հանրություն, որպես ժողովուրդ։